Բարև ձեզ։ Այսօր անդրադառնանք բանկային ոլորտում արձանագրված որոշ ցուցանիշների։ Արկա գործակալությունը հրապարակել է ամենաշահութաբեր բանկերի 2018 թվականի առաջին կիսամյակի արդյունքները։ 2018 թվականի առաջին կիսամյակի արդյունքներով բանկային համակարգի զուտ շահույթը կազմել էր 36.3 միլիարդ դրամ, նախորդ տարվա նույն ժամանակաշրջանում արձանագրված 18 միլիարդ դրամի փոխարեն։ Նշված ցուցանիշը նախորդ տարվա առաջին կիսամյակի հետ համեմատ աճել է ավելի քան 2 անգամ։ Պետք է նշենք նաև, որ 2018 թվականի առաջին կիսամյակը բոլոր բանկերը փակել են շահույթով։ Շահույթի այսպիսի բարձր ցուցանիշ բանկային համակարգում վերջին անգամ արձանագրվել է 2013 թվականին։ Արկա գործակալության վարկանիշի համաձայն շահույթի ցուցանիշով առաջատարների հնգյակում են Ամերիաբանկը, Արցաբանկը, Ակվա Կրեդիտ Ագրիկոլ Բանկը, Ինոկո Բանկն ու Արչին Բանկը։ Այս հնգյակին է բաժին ընկնում բանկային համակարգում արձանագրված ողջ շահույթի 59.2%-ը։ 2018 թվականի առաջին կիսամյակի արդյունքներով Հայաստանի Հանրապետությունում ամենաշահութաբեր բանկը Ամերիաբանկն է։ Վերջին իսկ շահույթը նշված ժամանակաշրջանում կազմել է 5.9 միլիարդ դրամ, նախորդ տարվա 3.3 միլիարդ դրամի փոխարեն։ Ցուցանիշը աճել է 77%-ով։ Շահույթի տեսանկյունից երկրորդ տեղում Արցաբանկն է։ Բանկի շահույթը 2018 թվականի առաջին կիսամյակի արդյունքներով կազմել է 4.3 միլիարդ դրամ, նախորդ տարվա նույն ժամանակաշրջանում արձանագրված 214.3 միլիոն դրամ շահույթի դիմաց։ Արցախբանկի շահույթի ցուցանիշն անցած տարվա համեմատ աճել է գրեթե 20 անգամ։ Ակվա Կրեդիտ Ագրիկոլ Բանկի շահույթը 2018 թվականի առաջին կիսամյակում կազմել է 3.9 միլիարդ դրամ, նախորդ տարվա ցուցանիշն աճել է 44%-ով, իսկ Ինեկո Բանկի շահույթը կազմել է 3.7 միլիարդ դրամ, որը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի հետ համեմատ աճել է 6.6%-ով։ Եվ շահույթի առաջատարների հնգյակն եզրափակում է Արչին Բանկը։ Վերջինիս շահույթը 2018 թվականի առաջին կիսամյակի արդյունքներով կազմել է 3.57 միլիարդ դրամ, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ աճել է 15%-ով։ Իսկ այժմ անդրադառնանք Հայաստանի Հանրապետության բանկային համակարգում ներդրվող ավանդներին։ Բարեբախտաբար երկրում վերջապես հաստատվել է այն միջավայրը, երբ բնակչությունը սկսել է իր դրամական կուտակումները վստահել բանկերին ավանդների տեսքով։ Այս պրակտիկան բազմաթիվ հայ քաղաքացիների համար վաղուց դարձել է սովորույթ, ինչին մեծ մասամբ նպաստել է Հայաստանում առաջադեմ և գործուն բանկային օրենսդրության ձևավորումը, որը մասնավորապես իրաշխավորում է բանկային ավանդների պահպանությունը։ Միաժամանակ 2017 թվականի հունվարից Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի առևտրային բանկերի ընդհանուր կապիտալի նվազագույն չափի նորմատիվի բարձրացման պահանջի ուժի մեջ մտնելուց ընդդեմ ավելի է ուժեղացել երկրի բանկային համակարգի առողջացման և կայունության բարձրացման գործընթացը։ Բացի այդ, նույն պահանջը միաձուլման և խոշորացման և որպես հետևանք երկրում բանկերի թվի կրճատման մոտիվացում է դարձել առանց համակարգի առաջատարների կողմից բանկային շուկայի մենաշնորհայնացման։ Միաժամանակ սկսել են թափառնել նոր դիվերսիֆիկացիոն գործընթացները, որոնք հանգեցնում են բանկային ծառայությունների բազմազանության և տեսականու մեծացմանը, ժամանակակից սպառողի պահանջներին բավարարող նորարական պրոդուկտների ներդրմանը։ Հայաստանի ավանդատուների շրջանում մեծ ճանաչում են վայելում պայմանագրի գործողության ընթացքում ավանդի գումարի համալրման և նվազեցման հնարավորությամբ ավանդները։ Այս ավանդները շատ արդյունավետ են այն մարդկանց համար, ովքեր ցանկանում են երկար տարիներով պլանավորել իրենց ընտանեկան բյուջեն։ Բացի այդ, ավանդատուն իրավունք ունի ցանկացած ժամանակ համալրել ավանդի գումարը, այդպիսով ավելացնելով նաև իր ապագա եկամտի չափը։ Հաճախորդների հարմարավետության համար բանկերը ներդրել են հատուկ ծառայություն՝ պարբերական վճարման հանձնարարական, որը ձևակերպելու դեպքում բանկը հաճախորդի հանձնարարությամբ իր աշխատավարձի համաձայնեցված մասն ավտոմատ կերպով ուղղորդում է ավանդի համալրմանը։ Ինչպես գիտենք, ավանդները բանկերում ներդրվում ինչպես Հայաստանի Հանրապետության դրամով, այնպես էլ արտաշրթով, և պետք է արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության դրամով ներգրաված ավանդների դիմաց վճարվող տոկոսադրույքները գրեթե միշտ գերազանցում են դոլարային ավանդների դիմաց վճարվող տոկոսադրույքներին։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի կողմից ներկայացված տվյալների համաձայն դոլարային ավանդների միջին տոկոսադրույքը կազմում է մոտ 3%, իսկ դրամային ավանդներինը մոտ 6%։ Ֆիզիկական անձանց բանկային ժամկետային ավանդները երաշխավորված եկամտով խնայողություններ ստեղծելու ամենահուսալի գործիքն են։ Ամենակարևորը խնայողությունների նպատակը ճիշտ որոշելն է, հուսալի բանկի ընտրությունը, որը շահավետ պայմաններով համապատասխան դեպոզիտ է առաջարկում ավանդատուին։ Այսօր բանկային ներդրումները հարմար են նաև նրանով, որ բանկի հաճախորդները կարող են հեռահար եղանակով կառավարել իրենց ավանդները։
Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի նախաձեռնությամբ ստեղծված ավանների հատուցումը երաշխավորող հիմնադրամը ոչ առևտրային կազմակերպություն է։ Հիմնադրամի առաքելությունն ու նպատակն է Հայաստանում ֆիզիկական անձանց ավանների հատուցման երաշխավորումը։ Ավանների փոխհատուցումը երաշխավորում է Հայաստանի տարածքում գործող բոլոր առևտրային բանկերում։ Փոխհատուցումն իրականացվում է այն դեպքում, երբ բանկը ճանաչվում է անվճարունակ։ Փոխհատուցման առավելագույն չափը կազմում է 10 միլիոն դրամ։ Եթե ավանդը ներդրվել է միայն արտաշուտով, ապա երաշխավորված ավանդի առավելագույն գումարը կազմում է 5 միլիոն դրամին համարժեք գումար։ Ավանդների փոխհատուցումը իրականացվում է հիմնադրամի հաշվին, որոնք կազմում են Հայաստանի բոլոր առևտրային բանկերի կողմից պարբերաբար վճարվող եռամսյակային վճարներից։ Հիմնադրամի գործունեությունը վերահսկում է Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկը։ Այսօր այսքանը, ցտեսություն։